Ох, чуй, АТВ е серум танице руне, јас ај спајн гат навумем Африкају ми зданеша на куме дезен спасум шате так шкит ропенеш. Анкех занам, ај сор ханди пумем се гери. Мна се кинце чпохе калика. Африкан, հետաքրքիր ու յուրօրինակ ցեղերի ու ժողովուրդների ամբողջ գունապնակի առաջարկում։ Եվ ամեն անգամ, երբ թվում է, թե այս առումով արդեն ամեն բան տեսել եմ, պարզվում է, որ ես անգամ ճանապարհիս կեսն էլ չեմ անցել։ Այսօր ես դամարա ցեղի հետ եմ ծանոթանալու։ Նրանք Նամիբիայի հյուսիսում են ապրում, բայց հնեաբանները մինչև օրս մեկ ընդհանուր հայտարարի ուղակի չեն գալիս։ Ոչ նրանց ծագումնաբանության հարցում, ոչ էլ նրանց լեզվի հետաքրքիր առանձնահատկությունների թեմաներում։ Դամարան շատ մասնագետներ համարում են աֆրիկյան ամենահին ցեղը ու վստահ են, որ բոլոր ցեղախմբերի հիմքում հենց դամարայի նախնիներն են։ Նրանք մինչ այսօր հագնում են ծղոտից ու տերևներից պատրաստված հագուստ։ Դանակները սրում են քարերին քսելով, զբաղվում են անասնապահությամբ ու որսով, ու որքան շատ ես նրանց հետ ժամանակ անցկացնում, այնքան շատ ես պատկերացնում նախամարդու կյանքն ու կենցաղը։ Այս է պատճառը, որ ես ինքս էլ կարծում եմ, որ դամարան ամենահին ցեղն է։ Շատ հետաքրքրական է նաև նրանց լեզուն, որով շփվում են մեկը մյուսի հետ։ Դրանք ասես ոչ թե անծանոթ լեզվի բառեր, այլ անհասկանալի ձայնարկություններ լինեն։ Ու նորից տպավորություն է ստեղծվում, որ նրանք հին աշխարհում են ապրում, երբ մարդիկ ոչ թե բառերով, այլ ինչ-որ հնչյուններով ու նշաններով էին շփվում։ Ուղղակի չեք կարող պատկերացնել, թե ինչ երկար ճանապարհ եմ անցել, որպեսզի հանդիպեմ դամարա ցեղի ներկայացուցիչների հետ կամ դամարա ժողովրդին, որոնք այսպես ամենահայտիններից մեկն են այստեղ Նամիբիայում։ Առասարակ Աֆրիկա ժամանելիս գիտեք, բոլորը անպայման ուզում են հանդիպել որևէ մի ցեղի ու իհարկե այցելել նման ցեղի գյուղերից մեկը, թե Տանզանիայում, թե Կենիայում եւ Նամիբիայում բնականաբար բացառություն չէ։ Ուստի դժվարությամբ եմ կարողացել այսօր կազմակերպել այս հանդիպումը, որովհետեւ ի տարբերություն Տանզանիայի այստեղ ցեղերի ներկայացուցիչները ապրում են խուլ տարածքներում։ Տեսնում եք, ամայի տարածքներ շուրջ բոլորը հարյուրավոր կիլոմետրերով, ոչինչ չկա, ոչ քաղաք, ոչ գյուղ, ոչ հյուրանոց։ Հենց դրա համար զբոսաշրջիկներ այստեղ հաճախ չեն լինում, իսկ երբ գալիս ես ու ցանկանում ես նկարանել, իրենք այդ ամենին վերաբերվում են ոչ այդքան պոզիտիվ։ Սակայն իշտորիվ իմ գործընկերների ես կարողացա կազմակերպել այս հանդիպումը ու հիմա էլ շտապելու եմ իրենց գյուղ։ Սիրելի ռուսադիտողներ, գիտեք, Աֆրիկայում եւ այսօր շատ եւ շատ նաեւ երկրներում վտանգավոր է դարձել կանխիկ որևէ վճարում կատարելը։ Դե ես միայն ուրախ եմ, որտեւ ես ունեմ հրաշալի գործընկեր եւ ունեմ իմ անբաժան ընկերը, որն է American Express Gold Card-ը, եւ գիտեք, թե տեղում եւ թե առցանց վճարումները կատարում եմ միայն այդ քարտի միջոցով։ Այստեղ Աֆրիկայում եւս յուրաքանչյուր օր կազմակերպելուց առաջ որևէ նման մի ճամփորդություն ու էքսկուրսիոն ծրագիր ես վճարում եմ, իհարկե կատարում եմ հենց American Express Gold Card-ի միջոցով, ինչը խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ։ Եթե դեռևս այդ քարտի քարտատեր չեք, հենց այսօր, լավ, կամ ամենաուշը վաղը շտապեք Ագբա Բանկ, իսկ ես գյուղին բավական մոտ եմ արդեն։ Օհ, տեսնում եք, մուտքը դեպի գյուղ ինչ հետաքրքիր է։ Ընդհանրապես ես, գիտեք, շատ երկրներում եմ հանդիպել տարբեր ցեղերի, թե Աֆրիկայում, թե օրինակ Ինդոնեզիայում, հիշում եք, Պապուա Գվինեայում եւս հանդիպում եի ցեղերի, բայց այսպիսի տեսարան տեսնում եմ առաջին անգամ։ Նույնիսկ տեսարանը մի քիչ սարսափեցնում է, բայց ես հուսով եմ ինձ որևէ վտանգ այստեղ
չի սպառնում, անսեմ ներս։ Այնց արդեն դիմավորում են, ողջույն։ Բարև։ Ողջույն, վերջապես եկար։ Շնորհակալ եմ շատ, ողջույն։ Բարև ձեզ, բարով եք եկել։ Ահա, ողջույն, բարև։ Բարի գալուստ մեր գյուղ։ Լսում եք չէ հնչյունները, խոսելիս այս փաստին ես առաջին անգամ հանդիպել եմ, երբ ժամանել էի Տանզանիա եւ հանդիպում է Հաձաբե ցեղերին, փաստորեն այստեղ նույն պատմությունն է։ Շնորհակալ եմ, որ համաձայնել եք ինձ դիմավորել, ականայք եւս այստեղ են գյուղի բնակիչները, այստեղ են, ես հուսով եմ մեր նկարանող թիմը անվտանգ էստեղից կվերադառնա Հայաստան, բայց իհարկե ցանկությունը մեծ է եւ իմ, եւ իհարկե տնից հեռու հերոստատիտողների ցանոթանալ ձեր ցեղի ներկայացուցիչների կյանքին, պատմությանը եւ այսօրվա առօրյային։ Խոստանում եմ անվտանգ կլինեք եւ դու եւ քո խումբը, քանի որ արդեն ստացել եք մեր գյուղ գալու եւ մեզ նկարահանելու թույլտվությունը։ Մենք այսօր շատ հետաքրքիր օր կանցկացնենք միասին։ Կներկայացնեմ քեզ մեր գյուղը, մեր սովորույթներն ու զբաղմունքները, նաեւ կենցաղ կթողնենք մութ գործես։ Կարծում եմ լավ ու բազմամբովանդակ օր կունենանք։ Բնականաբար դու էլ մնացած զբոսաշրջիկների պես առաջին հերթին ուշադրություն դարձրեցիր մեր խոսելու ձևի, լեզվի ու մեզ հատուկ այս կլկլոցի վրա։ Այո, այս հնչյունները մեր ցեղին բնորոշ առաջին հատկանիշն են, թեև եթե շատ ծեղախմբերի հետ ես հասցրել առնչվել, գուցե եւ էլի հանդիպած լինես այսպիսիքին, որ խոսելիս կտկտոց հիշեցնող հնչյուններ են արձակում, բայց դրանք բոլորն անխոս տարբերվում են իրարից։ Ահա, շատ լավ։ Գիտեք, ուզում եմ հասկանալ տարբերությունը Տանզանիայի ցեղերի եւ այստեղ Նամիբիայի ցեղերի, այ լեզուն կարծես թե նույնն է, ամեն դեպքում հնչյունները, այ ձայները ամբողջությամբ նույնն են, սակայն տարբերվում են լեզուները մեկը մյուսից։ Իհարկե տարբերվում են, այն նույնն է թվում միայն նրանց համար, ովքեր մեր լեզուն չեն հասկանում։ Գուցե կան համընկնումներ, բայց նույնը երբեք չես կոչի։ Հիմնական առանձնահատկությունը հասկանալու համար պետք է կարողանաս տարբերակել, թե որ բառի որ վանկում ենք դնում այդ կտոցը։ Տես, հիմա ցույց կտամ քեզ։ Միկրոպե կրկնեմ։ Դուք չեք պատկերացնի ինչ դժվար է։ Չի ստացում։ Շատ դժվար է, անկեղ շատ դժվար է։ Դժվար է, որովհետև չես ծնվել այստեղ ու խոսել այս լեզվով։ Դու չես լսել լեզուն, քեզ համար այն բոլորովին օտար է, նոր է ու զարմանալի։ Մեզ համար շատ սովորական է։ Ի վերջո մեր լեզուն է, ինձ համար էլ օրինակ քո լեզուն է տարօրինակ, բայց դա ինձ չի ապշեցնում։ Որտեղից պետք է քո լեզուն հարմար կամ հեշտ լինի ինձ համար։ Նման բան մտածելը անտրամաբանական է։ Հա, լավ, քանի որ հիմա կովիդյան դարաշրջան է, ինձ հետաքրքիր է, երբ մենք տանից դուրս չէինք գալիս, դիմակներ էին կրում, հա, ինչ էր կատարվում այստեղ ձեր գյուղում։ Մեզ համար ոչինչ չէր կատարվում։ Նախ մենք չգիտենք, թե այդ ինչ է։ Կորոնա, կովիդ։ Մենք դրա մասին լսեցինք միայն այն ժամանակ, երբ զբոսաշրջիկների հոսքը ընդհատվեց։ Հասկացանք, որ մի բան այն չէ։ Հետո զբոսավարները պատմեցին, որ աշխարհում ինչ-որ հիվանդություն է տարածվել, որը փակել է սահմանները, որից մեծ քանակությամբ մարդիկ են մահանում ու փրկություն չկա։ Հետևաբար դե չեն գալիս մեր երկրներ։ Հիմա դու ասում ես դիմակ դնել, բուժվել։ Նման բաներ պարզ է, որ մեզ մոտ չարեցինք, կարիք չկար, բայց մենք եւս շատ բուժեցինք ստեղծված իրավիճակից։ Հուսով եմ շուտով ամեն բան առաջվա պես կդառնա, այսպես անտանելի է։ Դե ես նույնպես հուսով եմ, որ ի վերջո այդ հիվանդությունը կվերանա ու մենք կարող ենք այսպես հանգիստ շնչել, ապրել եւ ճամփորդել։ Կասես, գյուղը շատ մեծ չէ, չնայած այն կողմում եւս տներ կան, տեսնում եմ, ոչ այդքան հեռու, կասես այս տարածքում մի ընտանիք է ապրում, թե ամբողջ շրջանում բոլորը բարեկամներ են։ Չէ, մենք բոլորս բարեկամներ ենք, մտերիմներ ենք, բայց դե Հոսամի ընտանիք չէ, տարբեր ընտանիքներ են։ Այստեղ որքան տուն, այնքան ընտանիք։ Մենք առանձին մարդիկ ենք, որոնք ապրում են համերաշխ, մեկ ընդհանուր համայնքով եւ չեն բողոքում իրենց կյանքից։ Ահա, շատ լավ։ Դե երևի թե մոտենամ բոլորին, սկսեմ ծանոթանալ, շփվել գյուղի բնակիչների հետ։ Մի խոսքով ինձ բարի գալուստ եւս մեկ անգամ Նամիբիա, այս անգամ բացարձակապես այլ Նամիբիա, ավելի վայրի աշխարհ, որտեղ գտնվել է իհարկե շատ հետաքրքիր է թե ինձ եւ վստահ եմ թե ձեզ։ Մոտենանք գյուղի տղաներին, տղամարդկանց, ծանոթանանք ավելի մոտ։ Քանի որ այստեղ շատ-շատ շոգ է, ես առաջարկում եմ, որպեսզի դուք մոտակա օրերի ընթացքում, քանի որ հիմա նվիրելու եմ ձեզ Royal Armenia-ի Time Off-ը, առաջին հայկական լուծվող սուրճը, վայելեք սառը տարբերակով, լավ։ Այս սուրճը սիրով նվիրում եմ ձեզ։ Այո, այո։ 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 Այո։
Բավոր վայելեք ինչ կան ձեզ դուր կգա։ Իդեպ ես եվս սիրել հեռուստատիտողները, որվա ընթացքում մի քանի անգամ վայելում եմ թայմ օֆը, ոնա կարավոցյան տակ տարբերակով, իսկ ցերեկը սարը կամ հակարակը, դա կապ չունի։ Վայելեք անուշ լինի։ Ահա, ողջույն։ Նա մեր ցեղապետն է, պատկերացնում ես չէ, համ ցեղապետ է, համ այսքան մեծահոգի։ Իդեպ սա ուզում եմ հասկանալ, սա ինչ է, միջատներից, համոցակներից փրկվելու տարբերակ, առաստարակ էստեղ վտանգավոր է այդ առումով, օրինակ չգիտեմ, մալերիայի մոցակներ կան թե ոչ։ Այո, այստեղ միջատներ շատ կան, դրանցից շատերը թունավոր են, հետո նրանք վարակներ են փոխանցում, դրա համար ավելի լավ է զգուշ լինել և միշտ ունենալ դրանից պաշտպանվելու տարբերակներ։ Սա դնեմ մի կողմ, մոտենամ գյուղի մյուս բնակիչներին, նորից բարև, ես Վարդանն եմ, բարև։ Մեր գյուղի տղաներն են, երիտասարդները, նրանք առույգ հետաքրքիր մարդիկ են, առանց նրանց գյուղը մի տեսակ այն չի լինի։ Ահա, բոլորին ներկացրեց մեր ընկերը, բոլորին ասաց ով ով է։ Նստեք, տեղավորվեք, ես եւս տեղավորվեմ այստեղ։ Ահա, դե խնդրում եմ, պատմեք մի փոքր առօրյայի մասին, հա, ցեղի մասին տեղեկություն ստացա, հասկացա, նաև պատմությունը կապված ձեր լեզվի հետ, հա, այդ հնչյունների, ձայների եւ այլն։ Ուզում եմ մի փոքր խոսեք ձեր առօրյայի մասին, այ արտնացակ, ինչով եք ամբողջ օրը զբաղվում։ Մեր առօրյան այնպես չէ, որ շատ հետաքրքիր ու բազմազան է, սովորաբար միշտ նույն բանով ենք զբաղված, վաղ առավոտյան մեկնում ենք որսի կամ էլ անասուններին ենք տանում արոտավայր, որսն իր ժամանակահատվածն ունի, արոտավայր գնալը իր, երբեմն նաև վարուցանք ենք անում, բայց սա որպես կանոն շատ քիչ տեղ է գրավում մեր առօրյայում, մենք ավելի որսորդական ցեղախումբ ենք, մեր ցեղում ամբողջ հոգսն ու անելիքը բացառապես տղամարդկանց ուսերին է, ամուսնացել ու ընտանիք ես կազմել, ուրեմն տեր կանգնիր նրանց, հոգ տար նրանց մասին ու ստեղծիր հարմար պայմաններ։ Իսկ ասեք, որսի հատուկ ժամեր կա, երբ շատ են կենթանները կամ ավելի հեշտությամբ եք բռնում որևէ կենթանու ու տրիկ կազմակերպելու համար։ Վաղ առավոտյան, որը համարվում է որսի լավագույն ժամը, արևի առաջին շողերի հետ սկսում է մեր օրը, ու ամեն իրեն հարգող տղամարդ մեծ ավարով է վերադառնում որսից։ Մեզ համար տարբերություն չկա, թե ինչ կենթանի կլինի։ Որսի հմտություններին սովորում ենք շատ փոքր տարիքից, հորից որդի ենք փոխանցում ամենակարևոր գիտելիքները։ Մենք բոլորս հասկանում ենք, որ դրանով պիտի ապրենք, կարևորում ենք շատ, ամեն բան էլ որսում ենք։ Այստեղ մեծ բիզոններ կան, խոշոր վայրի եղջերավորներ, վարազներ, մեր որսը հիմնականում նրանցից է բաղկացած, բայց երբեմն նաև ավելի հսկա բաներ ենք որսում, իսկ այ մանր մուներ նապաստակի կամ թրջունի մասին խոսել անգամ չեմ ուզում, դա լուրջ բան չենք էլ համարում, ուղակի որսը ինքնանպատակ չպիտի լինի, եթե կենթանուն սպանում ես, ապա դա քեզ կամ որպես կերակուր պիտի ծառայի, կամ էլ որպես մորթի ու կաշի, իսկ ավելի լավ է, երբ մի կենթանուց և մեկն ես ստանում և մյուսը, միայն փղերից ենք խուսափում, դրանք որ գալիս են գյուղ սպանել չենք կարողանում։ Ահա, շատ լավ, շփվեմ նաև գյուղի մյուս բնակիչների հետ, կասեք, խնդրում եմ, որ տարիքից են այստեղ ամուսնանում ձեր ցեղի ներկայացուցիչները և առասարակ յուրաքանչյուր տղա քանի կին կարող է ունենալ։ Ամուսնանում ենք այն տարիքից, որից կուզենք։ Դե բնականաբար հենց հասկանում ենք, որ կարող ենք երեխա ու կին պահել, գտնում ենք մեկին, ում հետ ուզում ենք ապրել ու միանգամից ամուսնանում։ Դե այսինքն միանգամիցը ո՞րն է, այդ ամբողջ արարողակարգն ու ծիսակարգը անցնում ենք, հետո ամուսնանում։ Ամեն մեկս կարող ենք ունենալ այնքան կին, որքան կուզենք, բայց սովորաբար մեկի հետ ենք ամուսնանում։ Իսկ ասեք, այս զարդերը ինչ որ նշանակություն ունեն, հա, տեսնում եմ ամբողջությամբ զարդեր կան ձեզ վրա, թե ուղղակի գեղեցկության համար է։ Մեր ցեղում նման գեղեցիկ հանդերձանքը ավանդույթ է։ Եթե մնացած ցեղերի դեպքում զուգվում զարդարվում են միայն կանայք, ապա մեզ մոտ տղամարդը ևս պետք է գեղեցիկ լինի։ Շատ ենք սիրում տարբեր զարդեր, գլխարկներ ու ծածկոցներ։ Հետո երբ ծիսական պարեր ենք պարում, դրանք համապատասխան ձայներ են արձակում և քշում չարքերին։ Դրա համար էլ մեր հագուստի տակից էլ կախված են նման զանգուլակներ։ Ամեն բան իր նշանակությունն ունի։ Տես ինչ ձայներ են հանում։ Կարևոր է ոչ միայն տեսքն ու գեղեցկությունը, այլև ծիսակարգային իմաստը։ Ահա, ահա, հասկանալի։ Լավ, անցնեմ այս կողմ եւս նորից բարև, քանի որ խոսեցինք այսպես որսից, հա, արդեն ասացին, որ որսը շատ կարևոր դեր ունի գյուղի կյանքում բնակիչների համար, բայց ինձ ասա, խնդրում եմ, ինչ կենթանիներ հիմնական այստեղ կարելի է որսալ եւ դժվար է թե ոչ, եւ այ դու ինքդ արդեն պրոֆեսիոնալ ես, թե դեռ սովորում ես։ Ես մանկուց որսի էի գնում հորս հետ, շատ լավ որսորդ եմ արդեն, ես նապաստակի պես արագ վազում եմ, լուսանի պես չկունեմ ու ինձ հնարավոր չէ
չէ խաբել։ Այս ամենը սովորել եմ երկար տարիների ընթացքում։ Մեր գյուղի լավագույն որսորդներից եմ։ Ամեն բան որսում ենք։ Այստեղ բոլոր կենդանիներն էլ տարածված են։ Մենք հիմնականում որսում ենք այնպիսի կենդանիների, որոնք շատ մսատու են, որ մի անգամ որսանք, մի քանի օր ուտենք։ Ամեն բան կա այստեղ։ Եղջերուներ, կատվազգիներ, բիզոններ, վարազներ, մանր ամեն տեսակ կենդանի, որոնց վրա չենք կենտրոնանում։ Ամեն ինչ որսում ենք, բայց հպարտանում ենք միայն շատ խոշոր որսերի դեպքում։ Իսկ օրինակ թռչուն ու նապաստակ որսալը գլուխ գովալու առիթ չէ։ Բանն այն է, որ դա անգամ փոքր երեխաներն են կարողանում որսալ պարսատիկով, այնպես որ մենք որս համարում ենք միայն խոշոր կենդանիներին ու այո, այս գործում մեզ հաստող երևի չկա, մենք հմուտ որսորդներ ենք։ Ահա, շատ լավ, քանի որ գյուղի կանայք չասեն Վարդանը եկավ մեր գյուղ ու մեզ հետ մի հատ չշփվեց, ես այս պահին մոտենամ կանանց, ծանոթանամ նաև նրանց հետ, այնտեղ նաև փոքրիկներ կան, մի խոսքով իմ այցելությունը այս գյուղ շարունակվում է։ Դե քանի որ չգիտեմ ինչ որս եք այսօր ունեցել եւ ընթրիքից գող կլինեք թե ոչ, ամեն դեպքում այսօր ձեզ հյուր է Վարդան Սարգսյանը, որտեղից, իհարկե Հայաստանից, իսկ մենք հայերը շատ ենք սիրում ուտել պանիր, ուստի հենց դրա համար ուզում եմ ձեզ նվիրել կաթնա պանիրը, որը շատ համեղ է, միշտ շատ թարմ եւ պատրաստված իհարկե Հայաստանում, սիրով այն ընթրիքի ժամանակ կարող եք վայելել։ Շնորհակալություն։ Քո բերած պանիրը, որ չգիտենք թե ինչ է, երևի կհամադրենք մեր այսօրվա որսի հետ։ Կլինի, չէ՞։ Խնդրեմ։ Տեսնում եմ կանայք այն կողմում են, բայց այս կինը միայնակ ամ աղջիկը, չգիտեմ, միայնակ է այստեղ, հետաքրքիր է ինչու։ Բարև, ողջույն, ես Վարդանն եմ։ Բարև։ Բարով ես եկել։ Տեսնում եմ բոլոր կանայք այն կողմում են, բայց դուք միայնակ այստեղ նստած եք, ինչու։ Թե ինչու եմ մենակ, բացատրեմ։ Ես միայնակ կամ առանձնացած չեմ։ Ուղղակի հիմա մի քան անելիքներ ունեմ, ու որ խոսակցություններով եւ անիմաստ բամբասանքով չընկնեմ գործս էլ առաջ ընկնի, եկա այստեղ։ Հիմա բացատրեմ, թե ինչ եմ անելու։ Կողքի դրված խոտերի մեծ ամբողջություն կա։ Դրանք մեր կողմերում աճող բույսեր են, որոնցից ստանում ենք տարբեր դիմակներ, քսուկներ եւ դեղամիջոցներ։ Հիմա ես դրանք բոլորը կառանձնացնեմ։ Կարող ես դու էլ օգնել եւ երկար ցողունները առանձնացնել մեծ տերևներով բույսերից։ Դրանք հետո մարիացնում ենք, տրորում, խառնում տարբեր նյութերի հետ, որոնք կան ձեռքի տակ, ու ստանում օգտակար բաներ։ Հիմա չխափեմ ասեմ, թե ուտում ենք, որովհետև սրանք ուտել չարժե։ Կարող է ստամոքսի հետ կապված խնդիրներ առաջացնել, բայց այ դեմքը սնուցելու մաշկի մասին հոգտանելու համար հաստատ արժե օգտագործել։ Արևի ուղիղ ճառագայթներից եւ արիբացկներից փրկում է, այնպես որ ինչ որ այլ պատճառներ որոնելու կարիք չկա, ամեն բան նորմալ է։ Շատ լավ, դե ուրախ եմ, որ վեջ չի եղել, ինձ թվաց այսպես առանձնացել եք, բայց ահա պարզեցինք ինչու եք դուք այս կողմում։ Կասեք այ ընդհանրապես ձեր ցեղի ներկայացուցիչների մոտ, հա, կանանց խոսքը անցնում է թե ոչ, որտեվ ես շատ գյուղերում, շատ ժողովրդների, շատ ցեղերի մոտ եմ եղել եւ կանանց խոսքը իսկապես այնտեղ չի անցնում։ Ամեն բան որոշում են միմյան տղամարդիկ, առանձնատուկ ցեղապետը։ Այ ինչպես է վիճակ այստեղ։ Չէ, դե եթե ասեմ, թե ամեն բան մեր որոշելով է կամ մեր խոսքը շատ է անցնում, կխափեմ հաստատ, բայց ասեմ նաև, որ մենք շատ անտեսված չենք։ Լսում ենք տղամարդկանց ենթարկվում նրանց, անում ամեն ինչ այնպես, ինչպես նրանք են ասում, բայց եթե որևէ հարցում առարկություններ ենք ունենում, նրանց հետ կարող ենք խոսել, քննարկել, այսինքն այդ իրավունքն ունենք, բայց չեմ հիշում այնպիսի լուրջ դեպքեր, որ չկարողանանք լուծել կամ էլ ինչ որ հարցեր լինեն, որոնցից մեծ պատմություն սարքենք։ Մի տեսակ հարց է, որի մասին շատ բան ասել չեմ կարող, որովհետև պատմությունը դա շատ չեն, բայց ամեն դեպքում մենք անտեսված չենք եւ սա կարեւոր իրողություն է։ Ահա, շատ լավ, կասեք ինձ, խնդրում եմ, երբ տղան որոշում է այստեղ ամուսնանալ որևէ աղջկա հետ, հա, այ ձեր ամուսինը, ինչ պետք է նվիրի ձեր հայրիկին, նորից կենթանիներ։ Այո, այո, եղջերավոր կենթանիներ պետք է նվիրի։ Ամեն աղջիկ իր գինն ունի։ Հայրը հայտնում է թիվը, տղան փորձում ճարել այդքան կով ու ոչխար։ Սովորաբար նրանք համաձայնության են գալիս։ Այնպես է, որ եթե օրինակ հոր ուզածը շատ է, իսկ տղան այդքան հնարավորություն չունի, նրանք կարողանում են ընդհանուր հայտարարի գալ, եթե իհարկե աղջիկ ուզում այդ տղայի գինը դառնա։ Եթե ոչ, ապա մերժում այնքան ժամանակ, մինչև տղան կբերի անհրաժեշտ թվականակով կենթանի։ Բանն այն է, որ մեզ մոտ տղաները կարող են գին ունենալ միայն այն պարագայում, եթե հաստատ կարող են հոգտանել ընտանիքի ու երեխաների մասին։ Ահա։ Դե դուք այնքան հետաքրքիր եք պատմում ամեն բան, որ ես որոշեցի ձեզ նվիրել Royal Armenia-ի Puccino-ն, կարամել, շոկոլադ եւ կլասիկ, ընտրեք որը կցանկանաք եւ վայելեք տաք կամ սառը տարբերակներով։ Սա սիրով նվիրում եմ ձեզ։
Շնորհակալություն, սուրճի մասին լսել ենք, բայց ես կապուչինոն չգիտեմ ինչ է, կփորձեմ, շնորհակալություն. Բավական շոգ է, մոտենանք արդեն կանաց, որոնք այն անկյունում են, սակայն մինչ դրանց մոտենալը խնդրում եմ ինձ ասա, հա, օրինակ ինձանից աջ ինչ հատված է, ինձանից ձախ ինչ հատված է, Այս կողմում տաղավարներն են, որտեղ մարդիկ հավաքվում են որսից հետո։ Բաժան-բաժան անում իրենց որսն ու որոշում, թե քանի օր հետո են գնալու հաջորդ որսին։ Այստեղ նաև երեկոներն են անցկացնում կամ շոգ ժամերին պաշտպանվում են արևից, այսինքն նրանց ժամանցի վայրն է։ Ահա, իսկ այդ դեպքում այս փոքրիկ տնակ, ասեմ, չգիտեմ, սա ինչ է, ինչի համար է այս հատվածը։ Նորացին երեխա ունեցողների համար է։ Օրերս անցնում է դրսում։ Այս կենտրոնական հատվածում բոլոր այն մայրիկները, որ ունեն երեխա, բերում են փոքրիկներին իրենց հետ այստեղ, երբ քնելու ժամն է, տեղավորում են տնակում, որ նրանք արևի տակ չլինեն։ Շատ լավ։ Լավ կանայք այսպես նայում են, ուզում են, որպեսզի մենք մոտենանք, սակայն այնքան հետաքրքիր բաներ կա տեսնելու։ Անտաչվոր հարցեր են ցակում։ Արի այս կողմ ևս մոտենանք, խնդրում եմ ասա, ինչ կմախքե սա, ինձ հետաքրքիր է։ Կապիկ է, հա, ոնց որ, թե այլ կենթանի է։ Սա մեր որսերից մեկն է։ Չէ, կապիկ չէ, փոքր կատվազգի է։ Տղաներն էին որսացել պատահական, երբ նա շատ էր մոտեցել մեր տներին։ Ճիշտն ասած, նպատակը ուղակի պաշտպանելն է եղել, որովհետև կարող էր գալ ու հափշտակել երեխաներին։ Դե երբ արդեն սպանված էր, մորթին ու կաշին օգտագործեցինք։ Նիսն ուտելու չէ, տվեցինք մեր շներին, իսկ կմախքն էլ մնաց ու չորացավ որպես հուշ։ Հասկանալի է։ Դե տեսնում եք, սիրելի հեռուստադիտողներ, այսպիսին է այստեղ կյանքը Նամիբիայի ցեղերի մոտ, անցնենք այն կողմ։ Ահ, վերջապես հասնում ենք կանանց, որոնք այստեղ մեզ են սպասում, արևից պաշտպանվելու լավագույն միջոցը իհարկե հայտնվելն է հենց այստեղ։ Աղջիկներ, բարևներ։ Բարև, ես Վարդան եմ, բարև ձեզ, ձեր գյուղի տղամարդիկ այնքան ջերմ ինձ դիմավորեցին, բարև։ Ինպես հարադը կտկտացրում։ Բարև, գեղեցկուի, ահա, այստեղ եղս, իդեպ տեսեք ինչ գեղեցիկ եմ բոլոր, ողջույն, եվ այս կոմ։ Բարև, հաճելի է, որ եկար։ Դե, քանի որ ձեզ մոտ եկա, ձեզ մոտից էլ սկսեմ շփումը։ Ինչպես եք, ինչպես է անցնում օրը։ Լավ ենք, բոլոր օրերն էլ իրարպես անցնում են։ Անընդհատ երեխա, տուն, ճաշ, բույսեր, տղամարդիկ ու այսպես։ Ինչ պատմենք, մի ամբողջ գյուղի հոգս հավաքած ապրում ենք։ Պարզ է, չէ՞, որ մեր պատմածն էլ պիտի անընդհատ բողոք լինի։ Լավ, դուք այսքան բողոքվեցիք ձեր կյանքից, գամ ձեզ մոտ, ես հուսով եմ ձեզ մոտ ամեն բան լավ է, կասեք ամուսնացած եք, թե ոչ։ Այո, ամուսնացած եմ, երեխաներ ունեմ, ամբողջ օրը անցնում է նրանց հետ, կամ էլ ջուր ենք գնում բերում, կամ ուտելիք պատրաստում, մեկ-մեկ նստում զարդեր ենք սարքում, երբեմն նաև իրար հետ հավաքվում ենք այստեղ ու զրուցում, բայց մեր առօրյան ոչ մի հետաքրքիր հատված չունի, ճաշ սարքի երեխա պահի ու այդքանը, տանջվի իրեր քաշտու։ Լավ, այդքան ասացիք, կերակուր եք պատրաստում, ինձ հետաքրքիր է, այ ինչ են հիմնականում սիրում ուտել այս գյուղի բնակիչները, այդ տղամարդկանց համար ամենաեսպես սպասելի կերակուրը որն է։ Ամենաշատը սիրում են իրենց բերազմիցն ուտել, խորովում ենք ու տալիս, նաև սարգո ենք սարքում, կամ կովկթում, կամ կատնամթերք տալիս, բայց դե մեկ է ամենակարևոր ուտելիքը մսամթերքն է, կամիս կա ուրեմն համեղ ճաշ ու ընթրիկ, չկամիս ուրեմն անհետաքրքիր երեկոները սպասվում, ինչ արած, կբերեն համեղ բաներ կուտեն, չեն բերի, չեն ուտի, տեղից ամեն բան անում են, մնում են մի հատ էլ իրենց փոխարեն գնան որսի։ Առանց այդ էլ մեր օրը մեծ գրակներից և կացսաներից այն կողմ չի անցնում, ամբողջ օրը նստած ենք դիմացը, մի ձեռքով երեխա ենք պահում, մյուսով ճաշ եփում, երրորդով էլ ջուր բերում։ Տեսնում եք, չէ՞, սիրելի հեռուստադիտողներ, ամեն բան կախված է իհարկե որսից, տղաները ինչ որս այդ օրը բերեցին, այդ օրն էլ նման ընթրիկ կանայք կկազմակերպեն կամ հաջորդ օրը, այսինքն նույն բանը ինչ որ մեզ մոտ, պատգամարդ ինչքան աշխատավարձ որ բերեց տուն, նման ընթրիկ էլ արժանանում է։ Գնամ այն կողմ, շնորհակալ եմ շատ, դուք շատ գեղեցիկ եք, այո, իդեպ նշանակում է շնորհակալ եմ, ես եկեք այստեղ մեջտեղում տեղավորվեմ, որ մի անգամից երկուսից հետ էլ շփվեմ, այս դժվար է, բայց այստեղ բավական հով է, և հնարավորություն կա արևից պաշտպանվելու,
Գիտեք, ինչ եմ ուզում հարցնել ձեզ, այ լինում է, որ երեխաները, աղջիկները առանձնատու գյուղի ամուսնանում են բացարձակապես այլ ցեղի մի ներկայացուցիչի հետ կամ գնում են երկրի այլ մի վայր, այստեղից բավական հեռու, և տեղի ինչ-որ ցեղի ներկայացուցիչի հետ կյանքը կազմում։ Լինում է այդպես, թե պարտադիր այս ցեղի ներկայացուցիչները պետք է մեկը մյուսի հետ միմիայն ամուսնանան։ Երբեք երկու տարբեր ցեղերի միջև ամուսնություն չի կարող լինել։ Մենք տարբեր ենք տարբեր ծիսակարգ ու ավանդույթ ունենք։ Մի բան մեզ համար նորմալ է, մի ուրիշ բան իրանց համար։ Սա կոնֆլիկտների իսկական աղբյուր կարող է դառնալ։ Ոչ մի ամուսնություն երկու տարբեր ցեղերի մեջ չի կարող ուղղակի լինել։ Մենք դեմ ենք այդ ամենին, թույլ չենք տա։ Չնայած դե անկեղծ լինեմ ու ասեմ, որ իրականում չենք էլ հանդիպում իրար, ինչի պիտի իրար հետ ամուսնանալու մասին մտածենք։ Մեր ցեղերում եւ աղջիկ կա եւ տղա։ Ուրիշ ցեղ բերենք, որ ինչ անենք։ Իզուր ազգա միջան պատերազմեր կսկսվեն։ Հավես չկա, մեզ պետք չէ։ Ահա, լավ, շատ խոսեցինք, անցնեմ այն կողմ, այնտեղ ինձ եւս սպասում են։ Ուրե, որտեղ են իմ ակնոցները։ Հեսա ակնոցդ, վերցրու։ Այո։ Էյ, շնորհակալ եմ։ Այո։ Էհ, գնացես կողմ։ Այս կողմ կարող եմ այսպես տեղավորվել, ուսով եմ ձեր ամուսինը ինձ չի սպանի եւ այսօրվա ворսը ես չեմ դառնա։ Ասացեք ինձ, խնդրում եմ, երբ որևէ մեկը ունենում է խնդիր հա առողջության հետ, ինձ հետաքրքրեք, ինչ եք անում, ով է գալիս օգնության, թե որևէ բժշկական օգնություն ուղղակի տեղի չի ունենում։ Առողջության հետ այդ ինչ խնդիր պիտի լինի, որ մենք չլուծենք, սպասենք մարդկա։ Այսքան բույս ու բան ունենք ձեռքի տակ, խառնում ենք իրար ու բուժում ես։ Գիտեմ, դու երևի մտածում ես բժիշկ հիվանդանոց, բայց մենք այդ մասին շատ ենք լսել։ Երբեք չենք եղել նման տեղերում, որովհետև մեզ պետք չի։ Հազար ու մի պապենական մեթոդ ու միջոց կա։ Մենք հանկիստ լուծում ենք այդ խնդիրները։ Շատ լավ, այ նկատեցի ինչ ես էստեղ եմ, դուք ինչ-որ աշխատանքի մեջ եք, սա ինչ է եւ ինչ եք անում այս պահին։ Այո, չի ուզում խանգարել, աշխատում եմ, զարդեր եմ սարքում։ Հեսա ուր որ է կվերջացնեմ։ Մեզ մոտ տարածված են այս զարդերը։ Իդեպ դրանք թե տղամարդկանց եւ թե կանանց համար նախատեսված են։ Տես ինչ գեղեցիկ շարեր են ստացվում։ Այս մեկն էլ պատրաստ է։ Եկ կախեմ վզիտ, տես ու հիացի դրա գեղեցկությամբ։ Ահա, ես իհարկե շնորհակալ եմ, բայց սա կանանց համար է, թե տղամարդկանց համար։ Դե արդեն ասացի, որ եւ տղամարդիկ եւ կանայք կարող են կրել, տարբերություն չկա։ Դե սիրելի ռուսադիտողներ, ինձ այսպեսի զարդ նվիրեցին, սիրելի կանայք, ժամանակը սուղ է, եթե ձեզ մոտ էլ մոտենամ, ձեզ հետ էլ խոսեմ, ուղղակի այսպես ժամանակ չլինի գյուղը ցույց տալու, այնպես որ սիրելի ռուսադիտողներ, շփումը այսպեսին է, գյուղի բնակիչները բավական բարի են, ժպտերես են, և ինձ իսկապես այստեղ շատ հաճելի է գտնվել, և որ ամենակարևորն է անվտանգ։ Շուտով գլխավոր հերոսների հետ այս գյուղի կշրջենք մի փոքր այս գյուղի հատվածում, կտեսնենք ինչ կա մոտակայքում, և որից հետո կշարժվեմ առաջ շարունակելով իմ ճամփորդությունը այստեղ Նամիբիայում։ Դե սիրելի կանայք, տղամարդկանց արդեն նվիրեցի, ձեզ եւս իրավունք չունեի չնվիրել, ուստի ուզում եմ ձեզ եւս հյուրասիրել կաթնապանիրը, որը շատ-շատ լավ է, որակով եւ միշտ թարմ։ Իդեպ սիրելի հեռուստադիտողներ, դուք եւս այս պանիրը կարող եք գտնել մոտակա սուպերմարկետում, գնել եւ վայելել։ Վստահեցնում եմ, այն շատ-շատ համեղ է։ Սա սիրով նվիրում եմ ձեզ։ Կայի այոս։ Այո, այո, նվերներ սիրում ենք, իհարկե կուտենք։ Սիրելի ռուսադիտողներ, քանի որ այս պահին այստեղ շատ շոգ է, իսկ ворսը գյուղի բնակիչները, տղամարդիկ կազմակերպում են վաղ առավոտյան կամ երեկոյան, ուստի այս պահին ուղղակի ցույց կտան տարածքը, որտեղ են ворսում տարբեր կենթանիներ։ Գնանք։ Դու արդեն ասացիր, որ ворս են կանում վաղ առավոտյան, այսինքն հիմա քեզ համար ուղղակի բեմականացում կանենք։ Սովորաբար ворս անում ենք բաց տարածքներում, գյուղից հեռու կամ էլ անտառների մեջ։ Նայած թե ինչ ենք ուզում ворսալ, ամեն կենթանի իր բնակության վայրն ունի։ Եթե վարած պետք է ворսանք, ավելի տափաստանային տեղեր ենք գնում։ Եթե որոշել ենք եղջեր ու կամ նմանատիպ այլ մի բան ворսալ, ապա անտառներ ու ջունգլիներ ենք գնում։ Կապ չունի որտեղ ու կապ չունի թե որքան վտանգավոր է կենթանին։ Եթե գիտես նրան ворսալու գաղտնիքները, հախից մի անգամից գալիս ես։ Իսկ ասես այդ վտանգավոր կենթանիները գյուղ չեն գալիս, ձեր տներում չեն հայտնվում։
գալիս են։ Դե կհիշես, չէ՞, որ քեզ ցույց տվեցի գիշատիշ կատված գուկը մահկը։ Նրանք գալիս են ոչ շատ հաճախ, բայց երբեմն, եթե շատ են քաղցած, մտնում են գյուղ ուտելիքի հետևից։ Իրականում տեսնում եք ամայի տարածքը, ոչ մի բնակչություն, մոտակա, չգիտեմ, 50-60 միգուցե ավել կիլոմետրերի վրա չկա, եւ այս մարդիկ ապրում են այստեղ միայնակ։ Պատկերացնում եք, ինչ դժվար է կենթանները շատ են, իսկ եթե հանկարծ փիղ է հայտնվում այս գյուղում, դա ամենասարսափելին է, որովհետև փղին սպանել իհարկե իրենք չեն կարող, որտեղ գյուղը բավական փոքր է, ինչը պետք անել, ուղղակի թաքնվել որևէ մի անկյունում ու սպասել, երբ փիղը այստեղից կհեռանա։ Շարժվենք այն կողմ, այն կողմում է, հա, որսը լինում։ Այո, որսն այն կողմում ենք անում։ Այստեղ հավաքվում են կենթանիները առավոտյան ժամերին, պարկում են, երբ դեռ շատ շոգ չէ վայելում հանգստի ժամերը։ Իսկ մենք արդեն ծրագրած տարբերակներով թիրախավորում ենք նրանց ու հարցակվում։ Շատ լավ։ Լավ, միջ գնալ այն կողմ, ասա, խնդրում եմ, դուք չեք վառվում, ես այս պահին կոշիկներով եմ եւ այսպես դժվարությամբ եմ քայլում, որտեղ ավազը շատ-շատ տաք է։ Ինչպես եք կարողանում այսպես ոտաբոբիկ այս շոգին քայլել այս ավազի վրայով։ Եվ ինչու վազեցիր։ Չգիտեմ, թե ինչ պատասխանեմ։ Մեզ համար սովորական բան է։ Մենք այս ավազների վրա ծնվել, մեծացել ենք, անգամ չգիտենք, որ պետք է խնդիր լինի դա։ Հենց շատ է վառում, մի ոտքից մյուսը ցատկիր ու վերջ, այդ չես էլ զգա։ Ահա, տեսնում եք, չէ՞, բոլոր հարցերի լուծումները գտնված են։ Կասեք, այսօր առավոտյան ինչ որսեք ունեցել։ Այսօր գնացինք այն լեռների կողմը, ու մի հսկայական եղջերու խփեցինք։ Հետ դարձին էլ վարազ ենք բռնել։ Սա մի 10 օր կհերիքի մեզ։ Հսկա որսեր։ Ա, դերեք, այսպես մեծ որսա եղել, դրա համար էլ գյուղը հանգստանում էր, կանայք հանգստանում են, երեք կերակուրները պատրաստել են, այսօր վայելում են իրենց հանգիստը։ Իդեպ սա երևի թռչունների համար է, հա։ Այո, նետ ու աղեղով թռչուն ենք որսում հիմնականում, կամ էլ արագավազ փոքր կենթանիներ։ Տես, ցույց տամ քեզ, դու էլ փորձիր։ Ավելի խոշորների դեպքում այս փոքր նետերը հարց չեն լուծի։ Այստեղ աչքից պատանգավորը ինձ արդեն պետք է այստեղից հեռանալ։ Ես չգիտեմ, ինձ մոտ կստացվի թե ոչ։ Այսպես, այսպես։ Այսպես արա։ Չէ, դժվար բան չկա, բեր ցույց տամ։ Բռնիր, ամրացրու նետը ու բաց թող։ Պետք է ամեն բան ճիշտ անես, որ մի բան դուրս գա։ Այ այսպես, տեսար, ոչ մի բարդ բան։ Օ, ստացվեց։ Չէ, մի ամի շատ ասացին, սլա մի քանի օր էստեղ մնամ, խնդիր չի լինի։ Շատ լավ, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, շնորհակալ եմ այս հրաշալի օրվա համար, շնորհակալ եմ, որ թույլ տվեցիք հայտնվել ձեր գյուղում, նկարանել այս ամենը և ցույց տալ իհարկե մեր հեռուստադիտողներին, ինձ անչափ հետաքրքիր է։ Շնորհակալ եմ այն կազմակերպությանը, որը օգնեց ինձ այդ հարցում, որտեղ ինչպես նշեցի ծրագրի հենց ամենասկզբում, այստեղ հայտնվելը բավական բարդ է։ Շնորհակալ եմ նաև իմ անբաժան գործընկերոջը, American Express Gold Card-ին, գիտեք, ես վճարումներ աշխարհի յուրաքանչյուր անկյունում կատարում եմ միայն այդ քարտի միջոցով։ Եթե դուք դեռևս American Express Gold Card-ի քարտատեր չեք, ուր եք գնում, իհարկե միայն Ագվա բանկ։ Ուստի շնորհակալ եմ, վճարումը կատարեցի առցանց և առանց որևէ խնդրի հայտնվեցի այստեղ։ Իսկ իդեպ երբ վերադառնամ Հայաստան, արդեն, քան որ վճարումները կատարել եմ այդ քարտի միջոցով, ունենամ շատ-շատ միավորներ, որոնք կարող եմ փոխանակել տարբեր նվերներով հենց Երևանում։ Շնորհակալ եմ ձեզ։ Այո։ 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 Ահա։ Սիրելի հեռուստադիտողներիս, դուք եթե ցանկանաք հայտնվել այստեղ Նամիբիայում, գալ ու հանդիպել այս ցեղերին, այս մարդկանց, այս ժողովրդին, գրեք ինձ Facebook-ում, Instagram-ում, TikTok-ում, YouTube-ում, ես անպայման կօգնեմ ճիշտ խորհուրդներով եւ կազմակերպեմ ձեր այցը այս մարդկանց մոտ։ Այսօր այսքանը, մենք անպայման ձեզ հետ միասին կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ATV-ի եթերում։ Գնանք գյուղ, ցեղ շատ շոգա։ Գնացինք։ Այո։ Այո։